Bakçıyon, Bakçıyon, Sıralı Cavavur. Մեկ հայերով շատ ենք ասում, չէ, որ մինչև քանակը ոսկորին չհասնի, ոտքի կանգնողը չեն։ Այդպես է։ Ցավոք, այդպես է։ Համամիտեք, որ գործող։ Հա, ինչ ասեմ, լավ ասեմ։ Համամիտեք, որ Նիկոլ Փաշինյանը կերազանցեց իր նախորդ բոլոր տղաճաններին։ Համաձայն եք, որ այսօր հայ ազգի համար մեկ դժգամին նա է։ Անդուրջելու եք մենք այս բոլորը։ Ենթարկվելու եք։ Համագերվելու ենք։ Համաձայն եք մեր ռուսացմանը։ Մենք ընդունելու ենք, որ թուրքանալու ենք։ Մի խոսքով, հերթական պայքարի փուլի մեջ ենք մտնում, սիրելի ժողովուրդ, պիտի պատրաստվենք ամեն դեր եւ ծեր հետ միասին այսօր կարող ենք ասել, որ պիտի որդեքնենք այնպիսի մի մարդավարություն, որ բոլորի համար հստակ լինի։ Կարծում եմ, որ ներկաները բոլորը գոհում են, որ առաջ չկա պայքարը մեր, մենք ընդունենք մի մարդավարություն, մի մեթոդ, որի մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, դա քաղաքացիական անհնազանդության մեթոդն է։ Կարծում եմ, կոնսենսուսով որոշվեց, թե ինչ ձևով ենք պայքարելու։ Մենք վստահաբար բոլորս հոգու խորքում այս վերջի ամիսներին, նոյեմբերինից սկսյալ ունենք մի զգացում, որ մենք բարդ կենք մեր նահատակներին, բարդ կենք և ոչ միայն 44-օրյա նահատակներին, բարդ կենք նաև առաջին արցախյան պատերազմի նահատակներին, որոնք իրեն զողողությամբ իմաստավորել էին այդ զողողությունը, և մենք մեզ սպոպում էինք, որ գործել ենք հազարավոր ընկերներ, սակայն այդ զողության արդյունքում մենք հայրենիք էինք վերադարձրել, իսկ այս սաբիկարները, այս տավաճանները ամեն ինչ արեցին, որ մենք բարդ մնանք մեր արցախյան առաջի պատերազմի նահատակներին ևս։ Մենք պիտի ուղենք այդ սխալը։ Համաձայն եք։ Մենք բարդավոր ենք կազմակերպվել հայրենիքում և Սփյուռքում զուգահեռաբար, մասնավորապես Սփյուռքը հենց այնպես չենք հիշատակում։ Բոլորս գիտենք, եթե այս տարիների ընթացքում այս օկուպացիոն ժամանակներում, այս քաղաքատիրական ժամանակներում, եթե Սփյուռքի մեր հայրենակիցները իրենց օգնությամբ մեզ չհասնեին, մենք այս տարիների պայքարը չենք կարողանալու առաջ տանել։ Մենք պայքարել ենք և այսօր, որ հավաքվել ենք այստեղ, սա արդյունք է, սա հաղթանակի կեսն է, շուտով մոտենում ենք հաղթանակին։ Բոլորս պիտի գիտակցենք, որ մեր ներկայությունը այստեղ, այսօր մեր գիտակից շերտի, քաղաքարավես գիտակից շերտի այն հատվածն է հավաքվել, որոնք կարծում եմ պետք է դգնաճան աշխատանք տանել, պետք է չարչարվենք մենք միասին բոլորս, ազգային ժողովրդավարական բևերի խորհուրդը և իր ակտիվ աջակիցները միայն քիչ են,
որ մեր ազգին շարժենք տեղից, մենք մեր ազգը պիտի շարժենք տեղից, սակայն բոլորս այստեղ հավաքվածները եւ վստահաբար հազարավոր հայ մարդիկ այս պահին, որ ուղիղ եթերով հետևում են մեզ, պիտի ինքնակազմակերպվենք, պիտի կազմակերպվենք, պիտի չաչարվենք, այո՞։ Մեզից բրձում չկա, մենք հասնելու ենք մեր նպատակին, այդպես է, թե ոչ։ Մի կարևոր հանգամանք ևս, մենք վերջին ամիսների ընթացքում միշտ նկատել ենք մեր հավաքների նոր դեմքեր և վստահ ենք, որ եթե այն մարդիկ, որոնք մասնակցել են այս հրապարակային միջոցառումներին, մի անգամ որոշեն բոլորը ներկա լինեն, մենք 10,000-ը կանցնենք, չկասկածեք, այսօր դուք կար, այդ մի մասը չի եկել, լսում են մեզ, ուստի կարևորագույն գործերից մեկը, մենք մեզի պիտի պարտավորություն տունենք բոլորս, մեր բոլոր հանրահավաքներին պիտի բոլորս ներկա լինենք, համաձայն եք, և ոչ միայն մենք, բոլորս մենք մեզի խոստում պիտի տանք, հիմա եկեք մենք մեզ խոստանանք, այ մեկս ինքն իրեն, որ հաջորդ հավաքին, որը տեղի են անելու ամսի 15-ին, 6:30 այստեղ, պիտի աշխատենք, ամեն մեկս 10 հոգի ևս բերեն այստեղ, բոլորս էլ հասկանում ենք, որ միջև ֆրիպիկական քանակի ինչի մոտենանք, այդ համարձակ քայլին չենք գնալու, համաձայն եք, մենք օդում չենք կրակելու, սիրելի ժողովուրդ, մենք իրավունք չունենք սխալվելու, մենք անպայման նշանոցի 10-ին խփելու ենք, չկասկածեք, միաժամանակ, որ աշխատանքից ենք խոսում, մեր ազգին ոտքի հանելուց ենք խոսում, խոսքը վերաբերում է այն հայ մարդկանց, այն քաղաքացիներին, որոնք քաղաքականապես գիտակից են, չենք ուզում վիրավորել ոչ գիտակից շերտին քաղաքականապես, ըստեղ վիրավորել խնդիր չկա, սակայն գիտակից շերտին մենք բարդավոր ենք դերից շարժել, և այդ գիտակից շերտի ընդամենը մի քանի տոկոսը, որ շարժում ենք, խնդիրը լուծում ենք, ուստի իմ խնդրանքն է, ձեր չարչարանքը ուղեք դեպի այդ շերտը, որ հաջորդ անգամ դասնամադիկ անգամ ավելի ներկա լինենք այստեղ, եթե այս անձրևին այսօր այսքան քանակով հավաքվել ենք, ես վստահ եմ, որ լավ եղանակի դեպքում մենք դասնապատկվելու ենք, համաձայն եք, թե չէ, խոստացանք մենք մեզ, ամփոփելով իմ խոսքը, խոսքս ուղում եմ մեր ապագա, մեր երկրի ապագա իսկական թաշնակիցներին, խնդրելով, որ այսուհետ այդ կարևորագույն երկրների ներկայացուցիչները այսուհետ այս գործող ադմինիստրացիայի հետ գործակցելուց հրաժարվի և գործակցի ազատության հրապարակում հավաքված ներկայացուցիչների հետ, ժողովրդի ներկայացուցիչների հետ, լեգիտիմ ներկայացուցիչների հետ, այսօրվա ադմինիստրացիան, սիրելի ապագա մեր թաշնակից երկրների ներկայացուցիչներ, դուք մեզնից լավ գիտեք, որ այսօրվա ադմինիստրացիան ըստ էության լեգիտիմ չի, նա Քրեմլի գամագատար է, արդեն Քրեմլի և Թուրքիայի գամագատարն է, այս հարցում մենք ուղղակի խնդրում ենք ձեզ, ճիշտ քայլեր կատարեք և վերջապես հայ ժողովրդի ներկայացուցիչների հետ կապ պահեք այսուհետ, մենք միաժամանակ վստահ ենք, որ երբ մենք մոտենանք քրիտիկական քանակին, ինքստինքյան այդ ամենի չլինելու է, սակայն մեր խնդրանքն է, որ ժամանակ շահենք, մենք գիտենք ինչպիսի վիճակում է գտնվում ռեգիոնը, սիրելիներ, ներկաներում, ովքեր որ ներկա են այստեղ, այս անձրևի տակ, կասկածով, կա, որևէ մեկը կասկածում է մեր վճռականությունը,
Որևէ մեկը գասկացում է մեր համարձակությունը։ Մենք խնդրում ենք մինչև այդ համարձակ թայլը, որ մենք կատարելու ենք ձեր հետ միասին, մեզ լսեք։ Հնարավոր է թե ոչ։ Մեզ վստահեք։ Հնարավոր է թե ոչ։ Շնորհակալ եմ։ Եվ վերջում խոսքս ուղելով ուրեմն Նիկոլ Փաշինյանին ասում եմ հետևյալը. Նիկոլ Փաշինյան, դու դատապարտված ես հերանալու, և եթե դու դա գամովին չես անելու, հայ ազգը դա քեզ բարդացրելու է։ Հերացի Նիկոլ, գեցե բոլորի տանով աունից ասում եմ, գեցե ազատ, անգախ, միացյալ Հայաստանը։ Այժմ պիտի խնդրեմ երեք անգամ հանգարգենք միասին։ Ուրեմն հայ մարդ, արտացիր, հայրենիքիդ վեր կանգնիր, հայ մարդ, արտացիր, հայրենիքիդ վեր կանգնիր, հայ մարդ, արտացիր, հայրենիքիդ վեր կանգնիր, հայ մարդ, արտացիր, հայրենիքիդ վեր կանգնիր,